Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ։ Խոսում է Ամենայն Հայոց Վարդան Ղուկասյան։ Ինչպես գիտեք, ԴՈԿ կուսակցությունը գրանցվել է մոտակա ազգային ժողովի ընտրություններին։ Եվ ցանկացած կուսակցություն ընտրություններին ընդառաջ պետք է ունենա ֆինանսական լուրջ անվտանգության բարձիկ։ Մենք իհարկե ունենք, բայց մեր ռեսուրսները ցավոք սրտի այս պահի դրությամբ դեռ սահմանափակ են։ Եվ շատ կարևոր է և անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանի Հանրապետության անձնագիր կրող ցանկացած քաղաքացի, ով աջակցում է ԴՈԿ կուսակցությանը, ով սատարում է ԴՈԿ կուսակցությանը, ով հավատում է ԴՈԿ կուսակցությանը, ով ունի ֆինանսական ազատ միջոցներ և պատրաստ է նվիրաբերել հանուն իր սերունդի, հանուն իր, հանուն Հայաստանի Հանրապետության ապագայի, կարող է իրականացնել նվիրատվություն ԴՈԿ կուսակցության բանկային հաշվեհամարին, որը որ հիմա դուք տեսնում եք ձեր էկրանների վրա։ Հայաստանի Հանրապետության օրենքը թույլ է տալիս, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի կարող է անել մաքսիմալ նվիրատվություն մինչև անձը 10 միլիոն դրամ, ոչ ավել։ Նորից եմ կրկնում, միայն Հայաստանի Հանրապետության անձնագիր կրող անձը կարող է գալ բանկ և իրականացնել այդ նվիրատվությունը մաքսիմալը մինչև 10 միլիոն դրամ։ Կարևոր է յուրաքանչյուր լուման։ Մենք ուզում ենք գնալ ընտրությունների մաքուր ձեռքերով։ Մեզ շատ մարդիկ են մոտեցել, ասել՝ մենք պատրաստ ենք ձեզ օգնելու, աջակցելու և այլն, բայց էսպես պիտի լինի, էնպես պիտի լինի, մեր խնդրանքը կարող եք բավարարել և այլն։ Ես չեմ ուզում որևիցե մեկի մունաթին ու զունաթին մնամ, որովհետև եթե մեկը տալիս է խոշոր գումար, վաղը պիտի ասի՝ ես քեզ գումար եմ տվել, էս բիզնեսը պիտի տաս ինձ, էս սրան չպիտի բռնես, սրան պիտի պարգևատրես։ Ես չեմ ուզում, նորից եմ կրկնում, որևիցե մեկի մունաթին մնալ։ Դրա համար կարևոր է յուրաքանչյուր քաղաքացու նվիրատվությունը։ Երբ որ քաղաքացին Հայաստանի քաղաքացիներն են անում, բնականաբար դա ավելի մաքուր ձեռքերով ես գնում, քան թե որևիցե մի բիզնեսմեն կամ բիբեսմեն կամ օլիգարխ։ Օլիգարխը տեղ պառկող չի, եթե փողը տալիս է, վաղը պիտի ասի՝ էս ինձ, էս ինձ, իմ բիզնեսին մի կպի և այլն։ Դա ես ուզում եմ լինեմ մաքսիմալ մաքուր և մաքուր ձեռքերով։ Ուստի յուրաքանչյուր քաղաքացի կարող է մեզ օգնել։ Կարևոր է ամենավերջի լուման, կարևոր է ամենավերջին դրամը, որը որ կօգնի մեզ այս ընտրություններին։ Սիրով, հավատարմությամբ սպասում եմ յուրաքանչյուր քաղաքացու արձագանքին իր ֆինանսական կարողությունների չափով։ Նորից եմ կրկնում, հաշվի համարը, բանկը դուք տեսնում եք իմ այս ձայնային հաղորդագրության նյութի վրա ամրացված։ Նախապես ուզում եմ շնորհակալություն հայտնել յուրաքանչյուր այն քաղաքացուց, ով կիրականացնի նվիրատվություն ԴՈԿ կուսակցության նախընտրական կամպանիայի համար։ Հարգանքով և սիրով, Ամենայն Հայոց Վարդան Ղուկասյան։